Տարիներ առաջ, երբ Երևան քաղաքը նշում էր 2750-ամյակը, առաջին անգամ անցկացվեց Էրեբունի Երևան տոնախմբությունը։ Հենց այդ առիթով կառավարությունը որոշեց Արինբերդ բլրի վրա տեղակայված Էրեբունի ամրոցի կողքին կառուցել թանգարան, որը կներկայացնի Ուրարտուի պատմությունը, ճարտարապետությունը, տնտեսությունն ու մշակույթը։ Թանգարանը հիմնվել է Կարմիր Բլուր, Արինբերդ և Շենգավիթ արգելոց թանգարանների հիման վրա։ Հիմք է հանդիսացել Էրեբունի ամրոցի, Էրեբունի հնավայրի գտածոները, ամրոցի տարածքում հնագիտական աշխատանքներից հայտնաբերված առարկաները։ Թանգարանի շենքի ճարտարապետներն են Շմավոն Ազատյանն ու Բաղդասար Արզումանյանը, իսկ քանդակները Արա Հարությունյանի աշխատանքներն են։ Երևան քաղաքը այն եզակի քաղաքներից մեկն է այս աշխարհում, որը ունի իր սեփական անձնագիրը, իդեմս Արգիշտիի կողմից թողնված սեպագիր արձանագրության։ Այստեղ է, որ Արգիշտի արքան հաստատում է, որ նա կառուցել է այս քաղաք ամրոցը եւ գրում է, որ Խալդի Աստծո զորությամբ Արգիշտին, Մենուայի որդին, այս հոյակապ ամրոցը կառուցեց եւ անունը դրեց Էրեբունի։ Իդեմս այս անձնագրի մենք կարող ենք ասել, որ Երևանը, Էրեբունի Երևանը ունի իր սեփական անձնագիրը։ Սեպագիր այս արձանագրության 4 օրինակ է հայտնաբերվել, որոնք փաստում են, որ Էրեբունի ամրոցը հիմնադրվել է Քրիստոսից առաջ 782 թվականին։ Բլուրի վրա գտնվող ամրոցը դա միայն քաղաքը չէր։ Քաղաքը սփռված էր բլրի ստորոտում, այնտեղ որտեղ մեր Երևանն է գտնվում։ Այսինքն ժամանակի ընթացքում ամրոցը կործանվել է, մոռացվել է, իր գտնվելու վայրը եւ այլն, բայց քաղաքը շարունակել է գոյատևել եւ մինչեւ 21-րդ դար այսօր հասել է մեզ։ Ներկայիս Երևան քաղաքը դա նույն Էրեբունի ամրոցի քաղաքն է։ Էրեբունի ամրոցը բավականաչափ հետաքրքիր հորինվածք ունի, ընդհանրապես բլուրն է թելադրել, թե ամրոցը ինչպիսի տեսք պետք է ունենա։ Ունենք տարբեր հատվածներ, ունենք պահեստային հատվածներ, տաճարներ, 2 տաճար, 2 պալատ, մեծ եւ փոքր։ Տարբեր տիրակալների ժամանակ ամրոցը բազմաթիվ փոփոխություններ է կրել։ Փոխվել է սենյակների նշանակությունը։ Էրեբունի ամրոցը բացառիկ է Վանի թագավորության ժամանակահատվածից մնացած մեծ քանակությամբ որմնանկարներով։ Սրայից գտնված որմնանկարները բավականաչափ հետաքրքիր են մեր համար, որովհետև դրանց միջոցով մենք հասկանում ենք այդ մարդիկ ինչպես են ապրել։ Այնտեղ ունենք գյուղատնտեսության նմուշներ, անասնապահության նմուշներ, դրանք կարելի ասել, որ հին աշխարհից մեզ հասած լուսանկարներ են, որոնց միջոցով կարող ենք հին աշխարհը պատկերացնել։ Հիմա Էրեբունի թանգարանում վերանորոգման բուռն աշխատանքներ են արվում։ Ամբողջությամբ վերանորոգվել է տանիքը։ Հիմա ցուցադրության սենյակներն են վերանորոգում։ Ժամանակավոր ցուցադրությունը նվիրված է Վանի թագավորության ճարտարապետությանը։ Նշեմ նաև, որ Երևանը իհարկե չի սկսվում Վանի թագավորության ժառանգությամբ Էրեբունի ամրոցից միայն։ Երկրորդ ամրոցը գտնվում է ներկայիս Երևանի հարավ-արևմտյան հատվածում, Հրազդան գետի հարևանությամբ եւ կոչվում է Թեյշեբայինի։ Մարդիկ այն այսօր անվանում են նաև որպես Կարմիր Բլուր։ Թեյշեբայինին, ի տարբերություն Էրեբունու, կառուցվել է Քրիստոսից առաջ 7-րդ դարում մեկ այլ տիրակալ, Ռուսա երկրորդ թեոլոգ։ Թեյշեբայինին, ի տարբերություն Էրեբունու, նա կործանվել է, վառվել, հրկիզվել է թշնամու կողմից 700 դարի վերջում ամենայն հավանականությամբ եւ այն, ինչ եղել է այդ ամրոցի մեջ, այդպես էլ մնացել է։ Այս տեղեկությունների հիման վրա Ռուբեն Սարգսյանը եռաչափ վերակազմություն է արել, որը հիմա ցուցադրվում է թանգարանում։ Այստեղ գործում է նաև վիրտուալ իրականության հարթակ։ Այցելուները կարող են հագնել այդ սարքը իրենց աչքերի վրա եւ տեղափոխվել այդ ժամանակաշրջան։ Դրա միջոցով դուք կարողանում եք ընկնել Վանի թագավորության, Էրեբունի ամրոցի այդ տաճարի ներքին բակը եւ մարդկանց տեսնել, որոնք իրենց առօրյա գործերով են այդտեղ զբաղվում, այսինքն քուրմայինը ծես է մատուցում, հատուկ գործիքներով սեպերն են ծեծում եւ կարող եք մտնել անգամ տաճար եւ տեսնեք ինչպես է Արգիշտին իր ընտանիքի հետ աղոթում ի վարշա Աստծուն։ Էրեբունի թանգարանում բացառիկ նմուշներ շատ կան, բայց մի քանիսը եզակի են։ Աշխարհում ուրիշ ոչ մի տեղ չկան այս ռիտոններից, եղջերագավաթներից ու բրոնզե թասերից։
Դրանք պատրաստված են մաքուր արծաթից եւ դրանցից մեկը շատ հետաքրքրական է։ Այդ եղջերագավաթը իրենից ներկայացում է հեծյալ, որի ամբողջ մակերից վրա կարող եք տեսնել դաջած տարբեր զարդանախշեր, նրա գլխարկի կամ սաղավարտի վրա կարող եք տեսնել թևատարած արծիվի պատկեր, նմանօրինակ ռիտոն եղջերագավաթ աշխարհում դեռ չկա եւ նա անգամ ժամանակավոր ցուցադրության էր ուղարկվել բրիտանական թանգարանում։ Մեկ այլ կարևոր նմուշ է Թեյշեբայինի ամրոցից հայտնաբերված բրոնզե թասը։ Իրականում երբ ասում եմ բրոնզե թասը, պետք է նշենք, որ այդ բրոնզե թասերից հայտնաբերվել է 97 հատ եւ ամեն թաս իր մեջ ունի նաեւ սեպագիր արձանագրություն, որը խոսում է թե այսպես ասած որ արքային է այն պատկանել։ Մեր ճարտարապետներից մեկը Ջիմ Թորոսյանը ոգեշնչվել է հենց այդ թասերի մեջ պատկերված մի հերոգլիֆից, պատկերագրից, որը իրենից ներկայացնում է աշտարակ, որի վերևին հատվածում պատկերված է կամ նիզակ, կամ հասկ, կամ կենաց ծառ։ Մինչ այսօր գիտնականները տարակարծիք են այդ առումով, եւ նա ոգեշնչվելով այդ պատկերագրից, նա դրա նմանօրինակը տեղադրել է, կառուցել է Կասկադի ամենավերևում օբելիսկի տեսքով։ Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանը Երևանի ամենաշատ այցելություն ունեցող թանգարաններից է։ Տարեկան 40,000 մարդ է լինում Էրեբունիում։ Այսօր էլ ճիշտ ժամանակն է այստեղից նայելու մեր անցյալին։